12 ամյա կրթության, բարձրագույն կրթության երաստիճան համակարգի, ավագ դպրոցների և նախադպրոցական կրթության կազմակերպման գործընթացում արված փոփոխությունները որակի անկման են բերել, արձանագրում է նախարարը։ Լևոն Մկրտչյանը գտնում է, որ ստեղծված ձևաչափը հարկավոր է բովանդակությամբ լցնել, սկսելով հանրակրթությունից։ Հիմա մենք մշակել ենք և արդեն կառավարության ենք փոխանցել կրթության զարգացման 10-ամյա ծրագիրն է։ Նու նմանատիպ ծրագրեր մենք ունեցել ենք, որը ավելի գործնական է և կատարում է բյուջեից մեր հնարավորություններից ելնելով, նախատեսում է, թե ինչպես պիտի մենք քայլերը գնանք առաջ, բայց իմ ասած տրամաբանության մեջ մենք այս ծրագիրը մի քիչ դրել ենք մի այլ կարևոր կարգախոսի ներքո, փորձել ենք տալ կրթության տեսլականը, այսինքն ինքնանպատակ չի կրթված մարդու ձևավորումը, ինքնանպատակ չի կրթություն ստանալը։ Կրթության և գիտության նախարարը նկատում է, այժմ տնօրեններն ու ուսուցիչներն անբավարարվածության զգացում ունեն, լավ չեն գնահատվում, իսկ համալսարաններում մասնագիտությունների շքերթ է, հաճախ սոցիալական պայմաններից ելնելով սկսում են որոնումներ անել, կորցնելով իրենց առաքելությունը։ Սկսած դպրոցից վերջացրած համալսարաններով մենք կորցրել ենք կամ լավ չենք գիտակցում կրթության առաքելությունը, բացի գիտելիքից մենք պետք է կարողանանք տանք նաև դասերակցություն։ Այս կարևոր սկզբունքը, եթե մենք չդարձնենք մեր ծրագրային փաստաթղթերի հենք, մենք կարող է ունենանք շատ լավ գիտելիքներ ունեցող երեխաներ, որոնք վաղ կդառնան ուսանող քաղաքացի, բայց իրենց տեսակի զգացողությունը, թե ինչ տեսակի ֆիզիկոս է, ինչ տեսակի, ինչ ազգի, ինչ շարունակականությամբ կրող են իրենք, այդ գիտակցումը սկսում է կամաց-կամաց մարել։ Նախարարի կարծիքով Հանրապետությունում գործող 103 ավագ դպրոցները բովանդակության և ծրագրային խնդիրներ ունեն։ Ավագ դպրոցն աշակերտին պետք է կարողանա ապահովել անհրաժեշտով, որպեսզի ծնողները հասկանան, որ ավագ դպրոցում երեխաները միայն ժամանակ չեն անցկացնում, այլ խորացնում են մինչև 9-րդ դասարանում ձեռք բերված գիտելիքները։ Մենք ավագ դպրոցում շարունակում ենք նույն կուրսը։ Ինչ որ տվել ենք 9-րդ դասարանում, այդ 9-րդ դասարանի տրամաբանությունը ավագ դպրոցում շարունակում ենք։ Ճիշտ չի լինի աշխատ ավագ դպրոցի այն աշակերտները, ովքեր պատրաստում են քննություն հանձնել դարաշրջի միայն անհրաժեշտակով, այսինքն ավարտական մասով, եկտեպեջ հանձնել իրենց քննությունները, իսկ երկրորդ կիսամյակը շարունակ են միայն այն աշակերտները, ովքեր ուհերում դիմորդներ են լինելու։ Կրեդիտային համակարգի մուտքը ավագ դպրոց հնարավորություն կտա, որ հետո համալսարան ընդունվելուց շատ առարկաներ նրանք այլևս չանդրադառնան, փոխանցեն իրենց միավորը, ասենք բակալավրիական կրթության, հնարավորություն կտա բակալավրիական կրթության որոշակի տարի կրճատել, այսինքն շատ մասնագիտներով կարող է 40-ամյա բակալավրիական կրթությունը դառնա 30-ամյա։ Ծնողները չպետք է ստիպված կրկնուսույցներ վարձեն ու հավելյալ գումարներ ծախսեն բուհի դրդից ներս երեխաների մուտքն ապահովելու համար։ Հետևաբար նախարարն առաջարկում է ավագ դպրոցի ձևաչափը և 6 ծանր քննությունը բեռնաթափել 10-րդ և 11-րդ դասարանների վրա, իսկ 12-րդն ավելի ազատ լինի։ Սրանք արդեն տեսանելի կլինեն 2017 թվականին։ Նախարարը մեկ այլ կարևոր փոփոխություն է նախատեսում։ Մեր երկրում սոցիալապես անապահով ընտանիքների երեխաները բուհեր են ընդունվում 14 կամ 15 միավորով, սակայն չեն շարունակում ուսումը վարձավճարի պատճառով։ Լևոն Մկրտչյանի խոսքով, անվճար համակարգի տեղեր կստեղծվեն այդ խավի համար։ Նախարարը բարի լուր ուներ դպրոցների տնօրենների և ուսուցիչների համար։ Հավաստագրերի քննությունները գործից անտեղյակ մարդիկ չպետք է անցկացնեն։ Բացի դրանից նախարարը դեմ է ուսուցիչներին աշակերտների նման քննելու մոտեցումներին։ Ուսուցիչների, ասենք, մշտույթների, տնօրենների համաստագրման գործընթացի կազմակերպման մեջ փոփոխություններ պետք է մտնեն։ Բայց ես հաշտացել եմ ձեր ելույթից, որ դուք ուզում եք անել դա հաջորդ տարումից։ Ասենք հնարավոր չի դա ավելի արագացնել, որովհետև ինձ թվում է, որ ինքնատպատակ կլինի այն պայմաններում, երբ ամեն ինչ փոխվելու է, նորացվելու է, տնօրենները սերվեն նույն բանը։ Որն է վաստակավոր մանկավարժները, նա ավտոմատ պետք է ստանան իրենց խնդիրները, որտեղ եթե մարդը վաստակավոր մանկավարժ է, ունի պետական պարգև, արժանացել է որոշակի պետության կողմից բարձրագույն ինչ-որ ուշադրության, այլևս կամ եթե մի անգամ արդեն ուսուցիչը անցել է ատեստացիա։
Հաջորդ խնդիրը դպրոցների ֆինանսավորման հարցն է։ Ստացվում է այնպես, որ փոքր և մեծ դպրոցները ֆինանսապես կայուն վիճակում են, իսկ միջին աշակերտ ունեցող դպրոցները, որոնք մեր հանրապետությունում գերակշռող են, ամենավատ վիճակում են։ Ըստ աշակերտի ֆինանսավորման գործընթացը կվերանայվի։ Լևոն Մկրտչյանը հորդորեց ավարտական դասարանների միջոցառումները կազմակերպելիս առաջնորդվել ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ սկզբունքով։ Երեխաներն իրենց կյանքում շատ կարևոր մի փուլ է, եւ 9-րդ դասարանը, եւ 12-րդ դասարանը։ Մենք էլ ենք եղել, մենք բոլորս անցել ենք այդ բանով, հիշարժան օր է, բայց դա վերածել այսպես մեր նոր տարվա ավանդույթին համապատասխան ինչ-որ շքեղության, մրցակցության եւ այլնի, դպրոց, դասարան, չգիտեմ, Գյումրիում երևի այդքան չի, բայց Երևանում շատ վատ վիճակ այդ իմաստով, սկսեն գումարներ հավաքել այդ մեծ աստղաբաշխական այդ երեխաների համար եւ այլն, սա իսկապես ընդունելի չի։ Մենք պետք է կարողանանք ուրախանանք մեր համեստության մեջ։ Նախարար Մկրտչյանը մի քանի անգամ շեշտեց, կրթության ոլորտում վերջ կդրվեն բյուրոկրատական պատնեշներին։ Նազիր Ելբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։